Ողջույն սիրելի երեխաներ։ Եթերում հերոստա դպրոցն է եւ ձեզ հետ է մաթեմատիկայի ուսուցչուհին Վիկտորիա Աբրահամյանը։ Շատ ուրախ եմ, որ շարունակում եք դիտել մեր դասերը։ Այսօրվա դասի թեման է բուրգի ծավալը։ Էկրանին դուք տեսնում եք երկու բուրգ։ Առաջին բուրգը քարանկյուն բուրգ է, իսկ երկրորդ բուրգը երանկյուն բուրգ է։ Եթե բուրգի հիմքը քարանկյուն է, համապատասխանաբար մենք ունենք քարանկյուն բուրգ, եթե երանկյուն է, երանկյուն բուրգ։ Իհարկե կարող է օրինակ վեցանկյուն լինի հիմքում, կունենանք համապատասխանաբար վեցանկյուն բուրգ։ Ինչպես կարելի է գտնել բուրգի ծավալը։ Բուրգի ծավալը հավասար է նրա հիմքի մակերեսի եւ բարձրության արտադրյալի 1/3 մասին։ Վեն հավասար է S 1/3 S հիմք անգամ H։ Անպայման այստեղ մենք ունենք 1/3։ Եթե հիշում եք, մենք նախորդ դասի ժամանակ զրուցել ենք պրիզմայի ծավալի մասին եւ վեն հավասար է S հիմք անգամ H, հա, այնտեղ այն դեպքում։ Իսկ բուրգի դեպքում 1/3 S հիմք անգամ H։ Ունենք այսպիսի խնդիր։ Տրված է կանոնավոր քարանկյուն բուրգ։ Բուրգի հիմքի կողմը հավասար է 10 սանտիմետրի։ Քանի որ կանոնավոր բուրգ է, ապա նրա հիմքը այդ դեպքում քարակուսի է։ Քարակուսու կողմը հավասար է 10 սանտիմետրի։ Եվ գիտենք, որ բարձրությունը այդ բուրգի հավասար է 6 սանտիմետրի։ Մենք պետք է գտնենք բուրգի ծավալը։ Վեն հավասար է 1/3 S հիմք անգամ H։ Կիրառելու ենք այս բանաձևը։ Լուծումը ունենք էկրանին, երեխաներ։ Քանի որ հիմքը քարակուսի է, այս հավասար է ակարակուսի բանաձև ենք կիրառում եւ տեղադրում ենք վեն հավասար է 1/3 10-ի քարակուսին անգամ 6, քանի որ բարձրությունը հավասար էր 6-ի։ Եվ պարզ է, որ 10-ի քարակուսին 100 է, 600-ը, եթե մենք բաժանենք 3-ի, կստանանք 200, ապա այդ բուրգի ծավալը հավասար է 200 խորանարդ սանտիմետրի։ Լուծենք հաջորդ խնդիրը։ Կարդանք պայմանը։ Գտնել կանոնավոր երանկյուն բուրգի ծավալը, եթե նրա հիմքի կողմերը հավասար են 1 մետրի, իսկ բուրգի բարձրությունը արմատ 3 մետրի։ Ինչպես տեսնում եք, այստեղ էլ բուրգը կանոնավոր է, նրա հիմքը կանոնավոր երանկյուն, այսինքն հավասարակողմ երանկյուն ունենք մենք այստեղ։ Լուծենք այս խնդիրը։ Ատարով նշանակենք հիմքի կողմը, ան հավասար է 1 մետրի։ Եվ գիտենք բարձրությունը բուրգի, H հավասար է արմատ 3-ի մետրի։ Եվ պետք է գտնենք ծավալը։ Ինչպես կարելի է գտնել հիմքի մակերեսը այստեղ, երեխաներ։ Գտնենք սկզբից հիմքի մակերեսը, այս հիմքը հավասար է։ Քանի որ կանոնավոր երանկյուն է, հավասարակողմ երանկյուն է, կիրառենք եկեք այստեղ 1/3 AB sinus gamma բանաձևը երանկյան մակերեսի համար։ Տեղադրենք 1/3, 1 անգամ 1 անգամ sinus 60 աստիճանի, երեխաներ։ Ինչու 60 աստիճանի։ Երևի հասկանալի է։ Մենք գիտենք, որ երանկյան անկյունների գումարը հավասար է 180 աստիճանի, ապա յուրաքանչյուր անկյունը, երանկյունը մեր հավասարակողմ է, կլինի 180-ը բաժանած 3-ի, հա, 180 աստիճանը, եթե բաժանենք 3-ի, կստանանք 60 աստիճան։ Դրա համար այստեղ գրում ենք sinus 60 աստիճան։ Ստացվում է 1/3, դե պարզ է, 1 անգամ 1 1 է, և 1/3 անգամ 1 1/3 sinus 60 աստիճան է, եկեք տեղադրենք։ Երևի աղյուսակից հիշում եք, հավասար է արմատ 3-ը 2-ի։ Եվ ստացվում է արմատ 3-ը 4-ի։ Ապա մենք ստացանք բուրգի հիմքի մակերեսը։ Գտնենք ծավալը։ Վեն հավասար է 1/3 S հիմք, մեր դեպքում արմատ 3-ը 4-ի անգամ H, H-ն էլ արմատ 3-ը էր։ Հավասար է։
Կատարենք հաշվումները, արմատ 3 անգամ արմատ 3, արմատ 3-ի քառակուսի է եւ հավասարը 3-ի։ Այս 3-ը հայտարարում գտնվող 3-ի հետ կկրճատվի եւ կստացվի 1/4։ 1/4-ը կարող ենք գրել նաեւ 10-որդական կոտորակի տեսքով 0.25 մետր խորանարդ։ Ապա գտանք ծավալը 0.25 մետր խորանարդ։ Եվս մեկ խնդիր ունենք երեխաներ, կարդանք պայմանը։ Բուրգի հիմքը ուղանկյուն է, որի կողմերը հավասար են 3 սանտիմետրի և 4 սանտիմետրի։ Ծավալը հավասար է 16 սանտիմետր խորանարդի։ Գտնել բուրգի բարձրությունը։ Լուծումը պատրաստ է, կարող եք տեսնել էկրանին։ Ուսումնասիրենք միասին, ապա սկզբից գտնում ենք հիմքի մակերեսը, քանի որ ուղանկյուն է, ուղակի բազմապատկում ենք 3-ն ու 4-ը, ստացվում է 12։ Այնուհետև կիրառում ենք ծավալի բանաձևը, վեն հավասարը 1/3 է հիմք անգամ հաշ, և տեղադրում ենք ծավալի փոխարեն, գիտենք, որ 16 է, 16, իսկ հիմքի մակերեսի փոխարեն տեղադրում ենք 12-ը, ստանում ենք այսպիսի բավականին պարզ հավասարում, 16-ը հավասար է 1/3, 12 անգամ հաշ, 12-ն ու 3-ը կրճատվում է, ստացվում է, որ 16-ը հավասար 4 անգամ հաշ, այս դեպքում հաշը նշանակել ենք մեծատառով, հնարավոր է այդպես էլ լինի, երբեմն հանդիպում է մեծատառով նշանակած բարձրությունը, և հաշը գտնելու համար 16-ը բաժանում ենք 4-ի և ստանում ենք 4, ապա այս բուրգի բարձրությունը հավասար է 4-ի, այստեղ էլ նույնպես մենք իրարեցինք ծավալի բանաձևը։ Հաջորդ խնդիրը երեխաներ, այս դեպքում մենք ունենք կանոնավոր 6-անկյուն բուրգ, և հայտնի է, որ այդ բուրգի հիմքի կողմը հավասար է 1-ի, հայտնի է նաև, որ բուրգի ծավալը հավասար է 6-ի, մենք այստեղ պետք է գտնենք AS կողի երկարությունը, ուշադրություն դարձրեք էկրանին, AS-ը կողմնային կող է։ Սկզբից եկեք գտնենք բուրգի հիմքի մակերեսը, ուշադրություն դարձնենք, որ ունենք կանոնավոր 6-անկյուն, եթե մենք անցկացնենք այստեղ բոլոր անկյունագծեր այդ 6-անկյան, մենք կտեսնենք, որ ստանում ենք 6 հավասար երանկյուն, և յուրականչուր այդ երանկյուններից հավասարակողմ երանկյուն է, քանի որ կանոնավոր 6-անկյան արտագծած շրջանագծի շարավիղը հավասար է նրա կողմին, ապա հավասար է մեր դեպքում 1-ի, և կարող ենք գտնել սկզբից 1 երանկյան մակերեսը, մենք կիրարեցինք արդեն 1/3 AB sinus alpha մակերեսի, երանկյան մակերեսի բանաձև, այստեղ էլ նույնպես 1/3, 1 անգամ sinus 60 աստիճանի, և զրուցեցինք, թե ինչու է անկյունը 60 աստիճանի հավասար, այստեղ էլ ունենք այն փոքրիկ երանկյունը հավասարակողմ է, այո, գտնում ենք մակերեսը 1 երանկյան, այնուհետև բազմապատկում ենք 6-ի, քանի որ մենք ունենք 6 հավասար երանկյուն, և դուք կարող եք էկրանին տեսնել, այդպես մենք գտնում ենք հիմքի մակերեսը, և հիմքի մակերեսը հավասար է 3 արմատ 3-ը 2-ի, սական հիշենք, թե մեզանից պահանջում էին գտնել AS կողը կողմնային, ինչ անենք այդ դեպքում երեխաներ, այստեղ էլ պետք է կիրառել ծավալի բանաձևը։ Գրենք բուրգի ծավալի բանաձևը։ Ծավալը հայտնի է երեխաներ, հավասարը 6-ի, և մենք նոր գտանք հիմքի մակերեսը, եկեք տեղադրենք այստեղ, այսպես գրենք 1/3, այս հիմքը 3 արմատ 3 բաժանած 2-ի, անգամ հաշ, և հավասարը 6-ի, քանի որ ծավալը հավասար էր 6-ի, նու այստեղ 3-ները կարելի է կրճատել, հաշ բարձրությունը գտնելու համար, մենք 6-ը պետք է բաժանենք արմատ 3-ը 2-ի, հա, այսպես գրենք,
Եթե մենք 6-ը բաժանում ենք կոտորակի, ապա բազմապատկում ենք հակադարձով 6 անգամ, 2 եւ այստեղ հայտարարում կունենանք արմատ 3։ Եկեք 6-ը ներկայացնենք այստեղ, գիտեք, ինչպես 2 անգամ 3, հա? Եվ գրենք այսպես 2 անգամ արմատ 3-ի քառակուսին։ Այսպես մենք 6-ն ենք ներկայացրել երեխաներ եւ բազմապատկած 2-ի այստեղ ունենք արմատ 3 եւ կարող ենք կրճատել այսպես կստացվի 4 արմատ 3 4 արմատ 3-ի հավասար է բարձրությունը ուշադրություն դարձրեք էկրանին երեխաներ A S O երանգյուն ունենք այստեղ S O-ն եւ H-ը պարզ է հա հավասար են միմյանց քանի որ բարձրություն է եւ հավասար է 4 արմատ 3-ի կիրառելով A S O երանգյունը եւ Պյութագորասի թեորեմը մենք կարող ենք գտնել A S-ը գրենք այստեղ A S քառակուսի հավասար է A O քառակուսի գումարած S O քառակուսի այսինքն H քառակուսի A O-ն հավասար է 1-ի ապա 1-ի քառակուսուն գումարած այստեղ ստացել են 4 արմատ 3 4 արմատ 3-ի քառակուսին եւ հաշվենք 1-ին գումարած 4-ի քառակուսին 16 16 անգամ 3 48 1-ին գումարած 48 հավասար է 49-ի եկեք այսպես առանձնացնեմ եւ ստացվում է որ A S-ը հավասար է 7-ի A S-ը հավասար է 7-ի ապա մենք գտանք պրիզմայի բուրգի ներեցեք կողմնային կողը ունենք մի հետաքրքիր խնդիր երեխաներ եկեք տեսնենք թե ինչ է տրված տրված է երանգյուն բուրգ եւ հայտնի է որ այս բուրգի կողերը կողմնային կողերը դուք տեսնում եք ուղահայաց են միմյանց տեսեք կազմում են ուղիղ անկյուններ այդ կողերը հավասար են 3-ի յուրաքանչյուր միմյանց հավասար են եւ հավասար են 3-ի մենք պետք է գտնենք այս բուրգի ծավալը ինչպես կարելի է գտնել երեխաներ մենք հիմքի մասին ոչինչ չգիտենք այո ուղղակի գիտենք կողմնային կողերը եւ գիտենք որ նրանք միմյանց ուղահայաց են այս խնդիրը ունի շատ հետաքրքիր եւ գեղեցիկ լուծում հարկավոր է շրջել այդ բուրգը այնպես որ հիմքում ունենանք CBS երանգյունը եւ այդ դեպքում խնդիրը լուծել բավականին հեշտ է այս դեպքում մենք գիտենք արդեն որ հիմքը ուղանկյուն երանգյուն է կարելի է գտնել նրա մակերեսը եւ բարձրությունը այդ դեպքում AS է եւ հավասարը նույնպես 3-ի գիրարելով բանաձևը տեղադրելով հայտնի այս թվերը կարող են գտնել ծավալը հաշվեցինք եւ ստացանք որ վեն հավասարը 4.5 տասնորդականի երեխաներ այս դասը մոտենում է ավարտին Ինձ թվում է լավ կլինի, եթե դուք գտնեք նման խնդիրները ծավալի վերաբերյալ գրքերում կամ համացանցում վարժվեք եւ լուծեք այս խնդիրները։ Ես պետք է հրաժեշտ տամ ձեզ։ Հաջողություն։